Ես կենտրոնն եմ։ Եղերու։ Ուսումնական վարժության ղեկավարի հրամանով տանկի աշվարկը զբաղեցնում է տեղերը, ստուգում է կապն ու զեկուցում պատրաստության մասին։ Տանկի հրամանատարը սերժանտ Լեոնարդ Պողոսյանն է։ Առաջ։ Վալերի Բրյուսովի անվան լեզվասրակագիտական համալսարանի ուսանողն ու Հայաստանի ամերիկյան համալսարանի դասախոսը տարուց ավել է ինչ գրում է զինվորական համազգեստն ու հպարտ կանգնում բանակի լավագույն տանկիստների շարքում։ Յուրաքանչյուր քաղաքացի պարտավոր է, պարտավոր ներկայանալ զինվորական ծառայության, քանզի դա սուրբ պարտականություն է, որը պետք է յուրաքանչյուր քաղաքացի տվյալ դեպքում կատարի։ Բանակ ասված դա երկնքի ծնգած խնձոր չէ։ Բանակը բազմաթիվ բյուրավոր գեներալների, սպաների, ժամկետայինների, աշխարազորայինների թափված արյուն, մի ընդհանուր կառույց, որի համար բազում ջանքեր են գործադրվել, եւ յուրաքանչյուրս գալով բանակ պետք է գիտակցենք եւ այդ ամեն ինչը պահպանենք։ Վելով մեկնարկային գծից տանկը սրընթաց առաջ է ստանում։ Թվում է ոչինչ չի կարող այլևս կասեցնել 41 տոննա կշռող հսկայի շարժը։ Զրատեխնիկայի ընթացքն ու աշխարհի գործողությունները համակարգող տանկի հրամանատարը անկեղծանում է։ Խոսքերը իզուրուչ են նկարագրելու այն զգացումը, որին համակում է իրեն տանկը սանձերից։ Այդ դղրդյունը, այդ ամեն ինչ, այդ սարսուռը զգացողություններ, որ դու ապրում ես, դա անհամեմատելի զգացողություն է։ Ինքես զգում ես ավելի հզոր, ավելի տրամադրողականություն է տալիս ճշտամու հանդեպ, քանի որ դու գտնվում ես 41 տոննա տեխնիկայի մեջ, եւ դու, եթե լավ հրամանատար ես, թե նշանառու օպերատոր եւ թե մեխանիկ վարորդ, այսինքն գիտես քո բուն մասնագիտության դերը եւ տիրապետում ես քո տեխնիկական եւ պրակտիկորեն ամեն ինչին, միանգամայն դու հպարտ ես քեզ զգում եւ դու վստահ ես լինում քո սեփական ուժերի վրա, որ հաստատ հակառակորդին վնաս ես պատճառելու։ Ինչպես ցանկացած մասնագիտության, այնպես էլ ռազմական գործի յուրացման գործում չկան անկարևոր տարրեր։ Լավագույն մասնագետը նա է, ով պատրաստ է իրավիճակի փոփոխման ցանկացած սցենարի։ Գիտակցում է թե ուսումնառության, թե մարտական ծառայության դերը մեր արժեքների պահպանման ու հարատևության գործում։ Թե սպա, թե շարքային զինվոր, սերժանտ կապ չունի, պետք է գիտակցիր բուն արժեքը, ինչի համար է ինքը ծառայում։ Մեր նախնիները թափել են արյուն մեր հողի համար, եւ մենք այսօր պետք է գնահատենք այդ թափված արյունը մեր պայքարով, մեր ուսումնական առաջընթացով։ Խոսելով ծառայության, դրա ընթացքի ու ձեռքբերումների մասին, տանկի հրամանատարը առանձնացնում է բանակային ընկերությունը։ Վստահ է, ոչինչ չի կարող բաժանել ծառայության ընթացքում իրար ձեռք մեկնած ընկերներին։ Ամենակախծը եւ թանկբանը զինվորական ծառայությունից, որ զին ծառայողը զինվորը տանում է իր հետ տուն, դա ընկերությունն է իր ձեռք բերած, անձնավորությունները լինի շարքային զինվոր, թե լինի հրամանատար։ Ընկերությունը չի հարցնում տարիք եւ զորացրումից հետո միանգամայն իմ շփումը պահպանելու եմ նրանց հետ։ Բանակի ընկերը տարբերվում է իրոք։ Ինչ վերաբերում է վերջին շրջանում բանակում տեղ գտնող փոփոխություններին, ապա դրանց շարքում Լեոնարդ առանձնացնում է զորամասային ճաշարանների նոր սննդակարգի անցնելը։ Պարզապես համեմատելու եզրը չկա նախկին բանակը ներկայիս բանակի հետ, անծայրածիր փոփոխություն կա, թե քանակական, թե ճիշտ պատրաստված լինելու։ Սնունդը կարծես ուտում ես եւ զգում ես, որ դու սնվեցիր քո սեփական տանը։ Սերժանտ ընդգծում է, հայրենասիրությունը զուտ բառ չի, այն հավատամք է, հարկեղս դեպքում էլ անմնացորդ նվիրաբերման արտահայտություն, այն առանց ինչի աննար է մեր հարազատների ու սամանամերձ գյուղերում անհոգ գնաց մանուկների խաղաղության պահպանումը։ Այսինքն, տվյալ դեպքում ես, երբ կատարում եմ մեքենավարում, կատարում եմ կրակային պատրաստություն, օգտագործում եմ իմ տեխնիկան, դա ամենևին ինքնանպատակ գործունեություն չէ։ Եվ եթե հարկ լինի, մի ամիս հետո, երկու տարի հետո, թե 10 տարի հետո, ես եւ իմ բանակային ընկերները պատրաստ ենք գլուխ գլխի համախմբել, ներկայանալ զորամաս եւ հարկ լինելու դեպքում մեր ունեցած, մեր ստեղծած գիտելիքներով առաջ մղվենք դեպի մարտի։ Ծառայությունը չի ավարտվում 2 տարով։ Հայրենիքի համար քաղաքացու անհատի ծառայությունը հավերժ է։ Ներսես Սիվանյան, Սիպան Գյուլումյան, Զինուժ։